Տերը քեզ զորացնի եղբայրս։ Տեր օրհնի եղբայրներ քույրեր, ես միշտ սիրում եմ ասել եւ դա այդպես է, որ ինչ մեծ պատիվ է Տիրոջ կողմից մարդուն տրված, երբ մարդը խոսում է Աստծո խոսքը։ Ես հիշեցի, երբ Տերը Մովսեսին ասաց կգնաս Եգիպտոս, Մովսեսն ասաց ես ով եմ, որ ինձ ես ուղարկում, այդ միտքն էր ասում ուրիշ մեկին։ Հիմա ճիշտ նույն հոգեբանությունն է իմ մեջ գործել միշտ, ասում եմ Տեր, ես ով եմ, որ ես քո խոսքը կարողանամ խոսել։ Դրա համար ամեն անգամ խոսելուց առաջ ես սրտանց աղոթքով խնդրում եմ Տիրոջը, որ Աստված իմ շուրթերը բացի, որովհետև եթե Տերը չբացի իմ շուրթերը, ես ով եմ, որ կարողանամ ամենակարող, հավիտենական Աստծո խոսքը խոսել։ Եվ ժամանակը շարաշահելու համար ուզում եմ կարդալ Ծննդոց 4-րդ գլուխ, այս համարը դուք լավ գիտեք բոլորդ էլ։ Ծննդոց 4-րդ գլուխ 8-րդ համարից եմ ուզում կարդալ, սա այն պահն է, երբ Կայենի զոհը չընդունվեց եւ Կայենը սպանեց Աբել եղբորը։ Ասեմ, որ ես ուրախանում եմ, երբ խոսում եմ եղբայրների մասին, եղբայրսիրության մասին, եւ շատ ավելի ուրախանում եմ, խնդրում եմ միշտ ճիշտ հասկացեք, շատ ավելի ուրախանում եմ հատկապես խոսելու այն եղբայրների մասին, որոնցից գալիս է Քրիստոսի անուշ համն ու հոտը։ Այսինքն ես ուրախանում եմ, երբ խոսում եմ Քրիստոսի, խոսում եմ եւ պատմում եմ Քրիստոսի անուշ համի եւ հոտի մասին։ Եվ հիմա այսօրվա իմ նպատակը այս է խոսելու, պատմելու Քրիստոսի անուշ համի եւ հոտի մասին։ Բայց մինչեւ խոսքին ասնելս ես կուզենայի, քանի որ այս կարճ բանաստեղծությունը կարդալ, իհարկե Տիրոջ ողորմությունով այսպես կտորներ պատրաստել եմ Տիրոջ դաշտից, այսպես գեղեցիկ ծաղիկներ եմ վերցրել, որպեսզի եղբայրների անունով բերեմ այդ ծաղկեփունջը դնեմ Տիրոջ ոտքերի առաջ։ Ուրեմն այս կարճ բանաստեղծությունը, որ վերնագիրն է եղբայր, այսպես է սկսվում. Ուր էլ գնաս իմ մի մասն ես, գինով լեցուն ձեռքիս թասնես, եղբոր համը գինուց առնեմ, սրտես հոսող սիրուս խառնեմ, Տիրոջ հոգուց թող գինովնանք, էլ ավելի եղբայրանանք, եղբայրության անուշ գինին մեր սեղանի զարդը լինի, դու մի նայիր, խիստ աղքատ եմ, սրտես բխող բարերն անշուք, բայց եղբայր ենք, դա հո փաստ է, ծնված մեր հոր կյանքից, սիրուց, ասեմ եղբայր դու քաղցրանաս, ասես եղբայր ես զորանամ, վեմի վրա ամուր կենանք, անխախտելի եղբայր մնանք, քո եղբայրն եմ, սրտիս մեջ ես իմ եղբայրն ես, ինչ է լինի քո եղբայրն եմ, սրտանց լալով մեղքս քավեմ, միայն թե քեզ եղբայր շահեմ, թե ուսի լեռների պես, խրոխտ կանգնենք անուշ եղբայր, ինչ գետեր էլ որ վարարեն, կանք կմնանք հավերժ եղբայր։ Թող Տիրոջ անունը փառավորվի, եղբայրներ քույրեր, իհարկե եղբայր բառը որ մենք շեշտում ենք, ամեն դեպքում քույրերն էլ իհարկե դրա մեջ են մտնում եկեղեցին։ Ուրեմն կարդում եմ Ծննդոց 4-րդ գլուխ 8-րդ համարը։ Եվ Կայեն իր Աբել եղբոր հետ խոսեցավ, եւ երբ նրանք դաշտն էին, Կայենը իր Աբել եղբոր վրա ելավ եւ սպանեց նրան։ Եվ Տերը Կայենին ասեց. ուր է քո եղբայրդ Աբելը։ Ժողովուրդ ջան, այնպես չէր, որ Տերը չգիտեր, թե որտեղ է Աբելը։ Բայց ցավալիորեն Կայենը իր հոր նման, Ադամի նման ինքը իրեն խաբեց, ինչպես Ադամին, երբ Տերն ասաց ուր ես Ադամ, կարծես թե Տերը չգիտեր, թե Ադամը որտեղ է թաքնված։ Ադամն ասաց
ծառի մեջ են թաքնված, վերջը թաքնվել ենք, վախեցել ենք, բայց մենք բոլորս գիտենք, որ Տիրոջ հարցը նպատակը դա չէր։ Եվ ճիշտ նույնպես, երբ Տերը հարցրեց Կայենին, Կայեն, ուր է քո եղբայրը, Աբելը, եւ փաստորեն Կայենը նույնպես ինքն իրեն խաբեց, նա չկամեցավ ընդունելու, չկամեցավ համաձայնվելու Աստծո հարցումի իրական նպատակի հետ։ Եղբայրներ, քույրեր, այնպես չէ, որ Տերը չգիտե քո սրտի վիճակը, թե որտեղ է իմ եւ քո սրտի մեջ մեր Աբելը, մեր եղբայրը կամ մեր քույրը։ Պարզապես Տերը իմանալով եղբայրսիրության վրայով իմ եւ քո սրտի իրական վիճակը կամենում է մեզանից յուրաքանչյուրին արթնացնել խորը թմիրից։ Ճամփան նեղ է, ժողովուրդ ջան, եւ դրա համար ամեն օր մեզ այս հարցն է ուղղվում. ուր է քո եղբայրը։ Գիտեք, եթե դու հասկացել ես, որ ծնվել ես քո եղբոր նեղության ժամանակի համար, Տերը սա կամենում է, որ ես եւ դու հասկանանք, որ մենք ծնվել ենք մեր եղբոր նեղության ժամանակի համար։ Ցավի վրայով ցավալու, ուրախության հետ ուրախանալու, հոգսի վրայով հոգսակից լինելու, գորովալից լինելու, խնդացողների հետ խնդալու, եւ Տերը ամեն օր մեզ հիշեցնում է, ուր է քո եղբայրդ, որպեսզի սթափեցնի, արթնացնի, որպեսզի մեր ոտքերը, իմ եւ քո ոտքերը, հեռացնի մահվան ճանապարհից, եթե հանկարծ սկսել է շեղվել եւ ասենք իմ սրտի մեջ իմ եղբայր Աբելը այս հոգեբանությամբ է ներկայանում, իմ հոգս չէ, հոյ ես իմ եղբորս պահակը չեմ։ Ես ուզում եմ համարները հերթականությամբ կարդալ, թող համարը ինքը բացատրի խոսքի հետագա նպատակը։ Սա կարդում եմ Մատթեոս ավետարան 20-րդ գլուխ Մատթեոս ավետարան 20-րդ գլուխ, այս համարը բոլորիս շատ ծանոթ, տեսեք ժողովուրդ ջան, 20-րդ գլուխ 26 համարից։ Եվ Հիսուս իրեն կանչեց նրանց եւ ասեց. գիտեք, թե ազգերի իշխանները կտիրեն նրանց եւ մեծամեծերը կիշխեն նրանց, բայց ձեր մեջ այնպես պետք չէ որ լինի, հապա ձեզանից ով որ մեծ լինել կուզե, թող նա ձեր սպասավորը լինի, եւ ձեզանից ով ուզում է առաջինը լինել, թող նա ձեր ծառան լինի, ինչպես որդի մարդո չեկավ սպասավորություն ընդունելու, հապա սպասավորություն անելու եւ իր կյանքը շատերի համար դնելու։ Եբրայեցիներին ուղված նամակի 11-րդ գլխում 6-րդ համարում գրված է. առանց հավատքի անհնար է Աստծո հաճելի լինել։ Այսինքն առանց հավատալու Աստծո խոսքին անհնար է Աստծո հաճելի լինել։ Ինչպես մարդ կարող է հաճելի լինել Աստծո, թեկուզ իր մարմինն էլ այրելու տալու լինի, բայց չհավատալու Աստծո խոսքին, արհամարելու Աստծո խոսքը։ Սա պարզապես խորը անարգանք է Աստծո եւ դրա համար Տիրոջ խոսքը ուղղում է մեզ հավատալու Աստծո խոսքին, որպեսզի հաճելի լինի քրիստոնյան իր Աստծո առաջ իր յուրաքանչյուր քայլերի մեջ։ Հիմա ժողովուրդ ջան, տեսեք այստեղ հարցը սա է, ասում է որ ձեր մեջ ձեզ ով որ մեծ լինի, ուզում է մեծ լինի, թող նա ձեր սպասավորը լինի, թող նա ձեր ծառան լինի։ Սա կենաց ծառն է։ Հիմա դու կանգնած ես երկու ծառերի արանքում, կենաց ծառի եւ բարու եւ չարու գիտության ծառի։ Հիմա խնդիրը այստեղ է, դու որ ծառից ես ուտում, ժողովուրդ ջան, դու հավատում ես, որ ծնվել ես, սա կենաց ծառն է։ Տերն ասում է կեր ես կենաց ծառից, կեր կենաց ծառի պտուղը, համարձակ կեր, այսինքն դու հավատում ես, որ դու ծնվել ես քո եղբորը սպասավորելու, քո եղբորը ծառայելու, սա վայելք է, ժողովուրդ ջան, սա ուրախություն է։ Հիմա խնդիրը սրա մեջ է, դու որ ծառից ես ուտում քո կյանքի ընթացքում, քո քրիստոնեական ճանապարհի մեջ դու որ ծառից ես ուտում։ Տեսեք, ժողովուրդ ջան, առակած
11-րդ գլխի 24 եւ 25 համարներում այսպես է ասում. մարդ կա իր ստացվածքը ծրվելով է ավելացնում, մարդ կա չափից դուրս խնայելով կարոտության է հասնում։ Սա քո ստացվածքն է, սա քո երկնային գանձն է, որ տրված է քեզ, լինել ծառա, լինել սպասավոր, շռայլիր քո ստացվածքը, ծառայությունը շռայլիր, սպասավորության հոգին շռայլիր, որպեսզի Տերը փառավորվի, ուրախությունը շռայլիր։ Սա երկնային գանձ է, սա հրաշալի պարգև է, որ տրված է մեզ։ Սա հենց այն մնացներն է։ Դու կարողանում ես Հիսուսի նման ծառայել, դու կարողանում ես Հիսուսի նման բաժանել քո սպասավորության հոգին։ Իհարկե սպասավոր մենք գիտենք նա չէ, որ անպայման պիտի դեռնադրված լինի։ Սա տրված է յուրաքանչյուրից լինելու ծառայի հոգով, լինելու սպասավորության հոգով։ Սա գերագույն հաճույք է, ժողովուրդ ջան։ Հիմա տեսեք, դու կանգնած ես երկու ծառերի արանքում։ Սա կենաց ծառն է։ Տեր Հիսուսն ասում է՝ եղիր սպասավոր, եղիր ծառա։ Հիմա օծն էլ եկել է եւ կողքից ասում է՝ ինչ ասես Տեր Աստված։ Դու ասում ես Տեր Աստված ասեց, որ եղիր ծառա, որ եղիր սպասավոր։ Հիմա օծը քո ականջին շշնջում է, ցավալիորեն այսօր օծը շատ եղբայրների եւ քույրերի ականջին շշնջում է։ Երբ դու ասում ես Տերն ասած եղիր ծառա, եղիր սպասավոր, կեր այս պտուղից, որպեսզի կյանք ունենաս, որպեսզի դու հավիտենական կյանք ունենաս։ Եվ օծը քեզ ասում է Աստված քեզանից մի շատ կարևոր բան է պահել։ Այ եթե դու ծառա լինես, ապա կնստեն քո ուսերին, երես կառնեն։ Ավելի լավ է մի անգամ տեղը դիր, դրանից հետո նա չի համարձակվի։ Եվ դու կապրես հանգիստ, առանց տառապանքների, առանց տրտմությունների, առանց ցավի։ Եվ համոզում եք ես իրապես այսօր քանի եղբայրներ եւ քույրեր փորձում են տեղը դնելով գտնել իրենց հանգիստը հավիտենական, փորձում են տեղը դնելով։ Ժողովուրդ ջան, իսկ այստեղ հիմա ինչ անենք։ Աշխարհի մեջ դեռ մինչև ապաշխարել է քանի հոգիներ են նստել քո ուսերին, մեղքի բեռն է նստել քո ուսերին, եւ դու հաճույքով խոնարհաբար ընդունել ես այդ բեռները քո ուսերի վրա։ Ինչ անենք, հիմա ասենք հոգեոր կյանքիդ մեջ եղբայրը հանկարծ նստեց քո ուսերին, աղբերը տա ոչինչ, թող երկու անգամ էլ նստի, թող նստի քո ուսերին, թույլ տուր, կրի այդ տառապանքը, որպեսզի նա եւ նա կգա մի օր, նա կտեսնի քո համբերությունը տեսնելով, կտեսնի ես իմ եղբորս ուսերին եմ նստել։ Նրա խճմտանքը կշարժի Աստված, Տերը կտեսնի քո համբերությունը եւ նրան ապաշխարություն կտա։ Նրան կբերի Տիրոջը։ Սա եղբայրը նոր ասում էր՝ սիրիր քո Տեր Աստվածը բոլոր սրտով, հոգով, զորությամբ։ Սա է սիրելը Աստծո, չէ՞ որ Տերն ասած, ինձ ձեզ արեցին, ուրեմն ինձ արեցին։ Հիմա նույն բանն է, ժողովուրդ ջան, սիրել քո Տեր Աստծո ամբողջ զորությունով, սա վարմունքն է դեպի եղբայրը, դրանից երևում է թե ինչպիսին է, դրանից է բխում քո վարմունքը դեպի քո եղբոր նկատմամբ, քո եղբոր եւ քո քույրիկի նկատմամբ։ Ես ուզում եմ կարդալ Փիլիպպեցիներին ուղված նամակի 2-րդ գլխում, տեսեք, այսպիսի համար կա գրված։ 3-րդ գլխում, տեսեք ինչ է ասում Աստծո խոսքը։ Սա գրված է 2-րդ Փիլիպպեցիներին ուղված նամակի 2-րդ գլխի 3-րդ համարից։ Բանը գրգռությունով կամ սնապարտությունով մի արեք, հապա խոնարհությամբ մեկս մեկ ձեր անձից լավ սեպեցեք։ Սա կենաց ծառն է։ Հիմա Հիսուսն ասում է. կեր ես ծառից։ Հայր Աստված ասում է կենաց ծառից կեր, Քրիստոսից կեր, այսինքն խոսքից կեր, ընդունիր, համաձայնվիր, գտածի պես կեր։ Հիմա այստեղ դու կանգնած ես երկու ծառերի արանքում։ Ինչ գործ ունես, սիրելի եղբայր, իմ սիրելի քույրիկ, ինչ գործ ունես գրգռություն առաջացնող նախանձների, ատելությունների, հպարտությունների հետ։ Տերն ասում է եղբորդ քեզանից լավ համարիր։ Սա կենաց ծառն է։ Դու ուտում ես կենաց ծառից։ Դու պիտի հիմա կարող ես քննել։ Այո, դու իսկապես որ ծառից ես ուտում։ Այդ երբ դառար նրանից լավը։ Այ իմ սիրելի եղբայր, այ իմ սիրելի քույրիկ,
որ շատերս չենք ուզում խոնարհվել։ Այդ երբ դառնանք մեր եղբորից լավը։ Այդ երբ դարձանք նրանից լավը։ Դու մոռացար, որ արյան մեջ կողված էիր։ Դու մոռացար քո մեղքերի ահավոր բեռը։ Դու մոռացար այն ողորմությունը, որ Աստված քեզ ողորմություն արեց։ Եվ հիմա հանկարծ ես հավակնում եմ ավելի լավը ինձ տեսնելու իմ եղբորից կամ իմ քույրիկից եւ չեմ էլ հասկանում, որ օծն իմ ականջից շնջում է եւ ասում է, եթե դու ասում ես ինչ ասեց Աստված, նույն բանն է, ժողովուրդ ջան, նույն բանն է, ինչպես դարեր առաջ Ադամի ականջին եւ Եվայի ականջին շշնջա դարեր առաջ։ Հիմա այսօր այս շշունջը նորից յուրաքանչյուրիս կյանքում լսվում է։ Ինչ ասաց Աստված քեզ։ Աստված ասաց, որ խոնարհվիր, քո եղբորը դու քեզանից լավը համարիր։ Իսկ օծը նորից քեզ կարողանում է համոզել քո սրտի մեջ։ Ախր եթե դու նորից խոնարհվես, եթե դու իրեն քեզանից լավը համարես, երես կառնի, կշփանա, հետո ինչպես կլինի, հետո քեզ կնվաստացնի, հետո քեզ կառամարի եւ քեզ փորձում է համոզել, ախր չէ որ դու ավելի գիտես եւ բերում է քո իմաստությունը, քո գիտությունը, քո նրանից գուցե թե ավելի շատ բան իմանալն է բերում։ Դու շատ բան գիտես, բայց նա իսկի հեռախոս չի կարող օգտագործել։ Այդ ո՞նց եղավ, որ դու ինքը քեզանից լավ եղավ։ Ժողովուրդ ջան, եթե հիշում եք, մեր ամբողջ կյանքում նորից են կրկնում, որքան են մեր մեղքերը մեզ նվաստացրել, որքան են մեր ժամանակի են կային անունով տղաներ կային մեր թաղի, որքան են մեզ նվաստացրել, կամ ինչ որ հեղինակություններ, բայց այ քեզ զարմանք, մենք խոնարհությամբ ենք կռացել այդ նվաստացումների առաջ, մեր մեղքերի առաջ, աշխարհային ցանկությունների առաջ, բայց հանկարծ այսօր դժվարությունների ենք հանդիպում, երբ պիտի մեր եղբորը կամ մեր քույրիկին մեզանից ավելի լավը համարենք եւ դա ընդունում ենք որպես նվաստացում։ Այդպես պետք չէ լինի, ժողովուրդ ջան։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Տեսեք Հովնաթանը գրեթե թագավոր էր։ Բայց երբ որ գնաց Դավիթի մոտ, ինչ ասաց։ Ես քո երկրորդը պիտի լինեմ, որովհետև Հովնաթանը ուտում էր կենաց ծառից։ Ես քո երկրորդը պիտի լինեմ, թագավոր մարդ էր գրեթե։ Բայց Դավիթը փախստական, ծառա, բայց ինքը կերավ, տեսնում եք ինչ անուշ պտուղ էր ուտում Հովնաթանը, ես քո երկրորդը պիտի լինեմ։ Աստծո խոսքն ասում է կեր կենաց ծառից, երկրորդը եղիր։ Շուտով Հիսուսը գալու է, գնալուց առաջ Հիսուսն ասում էր կերեք կենաց ծառից, երկրորդը եղեք։ Բայց առաքյալները այն օրերում վիճաբանում էին, ով պիտի լինի առաջինը։ Շուտով Տերը գալու է դարձել շատ աշակերտներ այսօր ցավալիորեն ուտում են բարու եւ չարի գիտության ծառից, առաջինը լինելու փափագով են լցված։ Շուտով առաջինն է գալու։ Սպասում ենք հափշտակության։ Շուտով առաջինն է գալու։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, կեր կենաց ծառից, փափագիր, մեկս մեկ քեզանից լավը համարիր։ Հիշիր քո անցյալը եւ մի հավակնիր լինելու ավելի լավը քո դիմացինից։ Մի հավակնիր կեր կենաց ծառից։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Հիշիր Հովնաթանին, ինքը թագավոր էր, նա Դավիթին ասաց ես քո երկրորդը պիտի լինեմ։ Հիշիր Տեր Հիսուսին, ինքը թագավորների հավիտենական թագավորն էր, բայց ինքը եկավ, անգամ նրան չէին ճանաչում աշակերտների մեջ։ Չճանաչեցին, երբ եկան բռնելու իրեն։ Հիշիր Տեր Հիսուսին, թե ինչպեսի վարկ դրսևորեց, ինչպես կռացավ աշակերտների ոտքերը լվաց։ Հիշեք Տեր Հիսուսին, թող Տիրոջ անունը փառավորվի, թող այս կյանքը լցվի մեր սրտերի մեջ, որպեսզի մենք փափագով ուտենք կենաց ծառից։ Ես ուզում եմ կարդալ հաջորդ համարը, սա երևի նախավերջին համարն է, սա գրված է երկրորդ թագավորաց 9-րդ գլուխ։ Սա գրված է երկրորդ թագավորաց 9-րդ գլխում, այս հոյակապ, այս պահն եմ ուզում ներկայացնել ժողովուրդ ջան։
Սա այն պահն էր, երբ Դավիթը արդեն թագավոր էր եղել։ Եվ հանկարծ Տերը նրան հիշեցրեց. Դավիթ, ուր է քո եղբայրը Հովնաթանը։ Եվ Դավիթը տեսեք ինչ է ասում։ Դավիթը ուխտ էր արել Հովնաթանի հետ Տիրոջ առաջ։ Եվ Դավիթը ասաց. Արդյոք Սավուղի տնից մնացած մարդ կա, որ Հովնաթանի սիրո համար նրան բարերարություն անեն։ Մենք էլ ենք ուխտ արել Տիրոջ առաջ։ Դավիթը Հովնաթանի սիրո համար էր նրան բարերարություն անում։ Բա մենք Հիսուսի սիրո համար չարժե որ իրար բարերարություն անենք։ Հիսուսի սիրո համար, ոչ թե Հովնաթանի սիրո համար, շատ առավելագույնի համար, Քրիստոսի սիրո համար արժե որ մենք իրար բարերարություն անենք։ Եվ շարունակում է։ Եվ այստեղ վերջապես Սավուղի տնից մնացած մարդ չկա, որ նրան Աստծո ողորմություն անեմ։ Եվ Սիբան ասեց թագավորին. Հովնաթանից ոտքերը կաղ որդի մնաց։ Եվ բերում են Հովնաթանին, եւ հիմա տեսեք։ Սավուղի որդին, Հովնաթանի որդին Մեմփիբոսթ են, երբ Դավիթի եկավ, ներողություն, ես ուղղակի շփոթվեցի Հովնաթանի բառ անունն է շփոթում, Մեմփիբոսթ են, Հովնաթանի որդին Մեմփիբոսթ են, երբ որ եկավ եւ ընկավ Դավիթի երեսի վրա ընկավ եւ խոնարհություն արեց։ Դավիթ նրան ասաց. «Ո Մեմփիբոսթ է»։ Դավիթը տեսնում էր, որ Մեմփիբոսթ են, վախից դողում էր։ Հիմա ահա պիտի վրեժ լուտի Դավիթը, որովհետև նա գիտեր, թե իր հայրը, իր պապը ավելի ճիշտ ինչպիսի մեծ դաժան չարչարանքների էր մատնել Դավիթին, բայց հիմա տեսեք հետագա ընթացքը։ Ուխտի կարևորությունը Դավիթի կյանքում։ Արդյոք գոնե մենք ունենք այդ ուխտի կարևորությունը մեր կյանքում։ Եվ Դավիթն եւ ով Մեմփիբոսթը եւ նա ասեց. ահա քու ծառատ։ Եվ Դավիթն ասաց. մի վախնար, քանզի քու հորդ Հովնաթանի սիրո համար քեզ անշուշտ բարերարություն պիտի անեմ։ Քու հորդ Հովնաթանի սիրո համար ասացի եւ նորից եմ կրկնում, ժողովուրդ ջան, Քրիստոսի սիրո համար չարժե որ մենք իրար բարերարություն անենք։ Հələ խորանանք այս մտքի մեջ Քրիստոսի սիրո համար։ Եթե մարդը մարդի սիրո համար առաջնորդվում է բարերարություն անելու, նվիրվում է բարերարություն անելու, արդյոք մենք պարտավոր չենք, պարտական չենք Քրիստոսի սիրո համար բարերարություն անելու, բայց ոչ թե պարտավորի ու պարտականի հոգեբանությամբ, այլ ներսից բխող, անկեղծ, սրտանց, սիրով, նվիրվածությամբ, գորովանքով, ապրեցնելու հոգով, ծառայելու հոգով, երկրորդը լինելու հոգով, սպասավորելու հոգով, արդյոք մենք պարտավորված չենք, միթե մենք մոռացել ենք մեր ուխտը մեր կյանքի մեջ։ Թող Տիրոջ անունը փառավորվի, թող այս հոգին լցվի մեր բոլորի կյանքի մեջ։ Եվ եթե ինչ-որ մեկն էլ պակասություններ ունի, թող ուշադրություն դարձնի այս խոսքերի վրա։ Ես գիտեմ, որ շատ քրիստոնյաներ լցվում են ամենօրյա հոգով, լցվում են այս հոգով են ամենում առաջնորդվել, այս կերակրվում են կենաց ծառից, բայց նաև ունենք շատ պակասություններով ինձանից սկսած խնդիրներ նման հարցերի վերաբերյալ։ Պետք է շատ ավելի ուշադրությամբ քննել, որովհետև իսկապես վերջին օրերի մեջ ենք ապրում, ժողովուրդ ջան, այդ մահվան կրակը հարկավոր է մաքրել մեր սրտերից։ Երբ որ Տերն ասում է՝ ուր է քո եղբայրը Աբելը, երբ որ Տերն ասում է Դավիթին ուր է քո եղբայրդ Հովնաթանը, երբ որ Տերը քեզ եւ ինձ ասում է ուր է քո եղբայրդ, պետք չէ որ կայանի նման մենք ինքներս մեզ խաբենք։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Տիրոջ այդ հարցի նպատակն է, եթե մոռացվել է քո եղբայրը քո կյանքում, եթե անտարբեր ես քո եղբոր նկատմամբ քո կյանքում, եթե զլացել ես նրա արցունքների հետ արտասվել, եթե զլացել ես նրա ուրախության հետ ուրախանալ, եթե զլացել ես նրա ցավի հետ ցավ քաշել, խնդալու հետ խնդալ, աղոթք անել, կարիքն իմանալ, սրտի ցավն իմանալ, ապա այսօր ժամանակն է, ուրեմն դու կամ ես կերակրվել ենք չարի եւ բարու գիտության ծառից։ Այսօր ժամանակն է, որ մենք փոխենք մեր կերակուրը եւ սկսենք սնվել կենաց ծառից։ Եվ շարունակում է, տեսեք, ինչ է ասում Դավիթը։ Քու ծառատ ով է, ասում է Մեմփիբոսթեն, որ ինձպես մեռած շան վրա նայեցիր։ Իսկ թագավորը Սավուղին ծառան Սիբան կանչեց եւ ասեց նրան Սավուղին. Եվ ասեց.
Սաբուղի եւ նրա տան բոլոր ստացվածքը քո տիրոջ հետ որդուն տվի։ Դու եւ քո որդիներդ ծառաներդ նրա երկիրը մշակեք եւ նրա պտուղը իրեն բերեք, որպեսզի տիրոջ հետ որդին ուտելու հաց ունենա, բայց տեսեք այստեղ ինչ ասում, ինչ շատ կարեւոր խոսք է ասում։ Եվ տիրոջ հետ որդին Մեմփիբոստեն միշտ իմ սեղանից հաց պիտի ուտե։ Բայց Մեմփիբոստեն քիչ ներքևում է ասում, թագավորի որդիներից մեկի պես իմ սեղանիցս հաց պիտի ուտե։ Եղբայրներ եւ քույրեր, շատ ամոթ էր, որ կաղը եւ կույրը մասնակցում էին թագավորի սեղանին հաց ուտելու։ Բայց Դավիթը Հովնաթանի սիրո համար ամոթն արհամարեց եւ Հովնաթանին նստրեցրեց իր սեղանի շուրջը, որպես իր որդիներից մեկը։ Ժողովուրդ ջան, մենք որքաններս կաղ էինք եւ կույր էինք շատ է բոլորս էլ, բայց Քրիստոս ամոթը արհամարեց եւ մեզ եղբայր սեպելով թույլ տվեց մասնակցելու իր սեղանին որդիների նման, որպես որդիներ եւ մասնակցելու իր սեղանին սնվելու նրա հետ կենաց հացը, խմելու այն սուրբ գինին Քրիստոսի արյունը եւ Տերը այդ բանը մեզ թույլ տվեց։ Տեսնում եք սիրելի եղբայրներ եւ քույրեր, Դավիթի կերած թե ինչ ծառից էր ուտում Դավիթը, կենաց ծառից էր ուտում Դավիթը, այդ պտուղն էր ուտում եւ այդ պտուղն էր, որ նրա մեջ արդյունք էր տալիս եղբայրսիրության, ոչ թե ինքը մարդը, հապա մարդու ներսի կյանքը, գանձը մղում է մարդին եղբայրսիրության, սնվելու կենաց ծառից։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Հարցումը սա է, դու թույլ տալիս ես, որ քո եղբայրը կամ քո քույրիկը սնվի քո սեղանից։ Դու թույլ տալիս ես, թե պարզապես շրջապատել ես քեզ այսպես օղակով, պարիսպով եւ թույլ չես տալիս, որ նա ներս անցնի այդ պարիսպից։ Տեսեք, ես վերջի համարն եմ ուզում կարդալ, որ ավելի պարզ լինի այս միտքս, թե դու ինչպես կարող ես թույլ չտալ, որպեսզի քո եղբայրը կամ քույրը մասնակցի քո սեղանին, ընթրիքին, այդ ճոխ ընթրիքին մասնակցի։ Սա ես ուզում եմ կարդալ Առակաց գրքի 9-րդ գլուխը։ Տեսեք ինչ ասում է այստեղ խոսքը։ Սա վերջին համարն է եւ ես կվերջացնեմ։ Իմաստունը Առակաց գրքի 9-րդ գլխի 8-րդ համարից եմ ուզում կարդալ։ Իմաստունը հանդիմանե եւ քեզ պիտի սիրե։ Դու թույլ տալիս ես, որպեսզի քո եղբայրը քեզ ինքան մտերիմ լինեք, ինքան հարազատ լինեք։ Իհարկե հանդիմանել չի նշանակում գավազան առնես հարվածես գլխին։ Պարզապես ինչպես Սուրբ Հոգու հանդիմանությունը մեր ներսում բացեց մեր մեղքի ներկայությունը, այնպես պարզապես որպես եղբայրական, որպես քաղցր միաբանություն, դու թույլ տալիս ես, որ քո եղբայրը քեզ հանդիմանի։ Տեսեք ինչ ասում, իմաստունին խրատուր, որ ավելի իմաստուն լինի։ Դու թույլ տալիս ես, որ քո եղբայրը քեզ խրատի աղբերը տա, կամ ինքը քեզ խրատի։ Դու թույլ տալիս ես, որ ինքը քո սեղանից ուտի։ Դու կարողանում եք իրար հետ ընթրիք անել։ Բա իրար որ մենք չխրատենք, բա ելով պիտի խրատի։ Թե արդեն դու թույլ չես տալիս, թե արդեն կատարյալ ես։ Սա է ընթրիքը, ժողովուրդ ջան, պետք է այնպես անկեղծ լինենք, որ ես համարձակվեմ քո սահմանից անցնելու, վերցրու այդ սահմանները, որ ես կարողանամ քո սեղանին ընթրիք անել։ Եվ հաջորդ համարը արդար մարդուն սովորեցրու եւ իր իմաստությունը պիտի ավելացնի։ Դու թույլ տալիս ես, որպեսզի քո եղբայրը քեզ սովորեցնի, թե դու արդեն հասել ես, երբ Պողոս առաքյալն էլ ասում էր, որ ես չեմ հասել։ Արդյոք քո սեղանին կա գութ, քաղցրություն, ողորմություն, Քրիստոսի բնությանը վայել վարմունքներ, արդյոք կան քո սեղանին։ Դու թույլ տալիս ես, որ քո եղբայրը համարձակությամբ վայելի քո սեղանի պտուղներից։ Ժողովուրդ ջան, սա շատ կարևոր խնդիր է։ Եթե մենք ունենք պարիսպներ մեկս մյուսի նկատմամբ, հավատքով քանդիր Երիքովի պարիսպների պես,
Թող քանդվի, վերջին օրերի մեջ ենք, վայելենք իրար, մեկ սեղանի շուրջ վայելենք, որովհետև կողքի նստելը դեռևս չէ միաբանությունը, սիրտ սրտի նստելովն է միաբանությունը, ժողովուրդ ջան։ Դա այնպես չէ, որ կողքս նստես եւ ինչ չտեսնես, այլ հակառակը, որ հեռվից տեսնես եւ գիրկս վազես։ Սա է կենաց ծառից օգտվելը, ժողովուրդ ջան։ Բայց սա հենց այնպես չի լինում, մի օրում չի լինում, քնելով, արթնանալով, երազով կամ ինչ-որ բաներով չի լինում։ Սա դու պիտի ուզես, պիտի ցանկանաս, նա որ ինձ ցանկանում է, պիտի փրկեմ նրան։ Տերը պիտի լեցնի քո հոգու աշխարհ այդ կրակով եւ քո մեջ պիտի առաջանա այդ կրակը եւ դա իրականություն պիտի դառնա քո կյանքի մեջ, որից դու էլ համ կառնես, դու ինքդ քեզանից համ կառնես, կզարմանաս, որ այս աղբանոցի միջից Ես ինչ անուշ հոտեր են գալիս եւ քեզանից համ կառնի քո շրջապատող ժողովուրդը։ Թող Տիրոջ անունը փառվի եղբայրներ եւ քույրեր։ Այսօրվա իմ ցանկությունս սա էր, որ եթե ունենք դժվարություններ այս խնդրի վրայով, եթե մեր ականջներին անընդհատ ամեն օր Տերն ասում է՝ ուր է քո եղբայրը։ Եվ եթե ես ինձ մինչև հիմա խաբել եմ Կայենի նման, ապա ժամանակն է, որտեղ անկեղծ ասած, ասենց սպասում ենք, հափշտակության ենք սպասում ենք հափշտակության, արդեն ժամանակները լրանում են, դրա համար ժամանակն է, որ եթե ես քայլում եմ մահվան ճանապարհով, ապա պետք է շտկեմ իմ քայլերը, որպեսզի արժանանամ հափշտակության, որովհետև սուրբերը պիտի երկինքը ժառանգեն, նրանք պիտի ժառանգեն երկինքը, ովքեր Աստծո խոսքին հավատալով ապրում են Աստծո խոսքի մեջ, հավատալով են ապրում Աստծո խոսքի մեջ։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Այս աշխարհում Սուրբ Եղբորից շատ փնտրվող լավ բան չկա։ Եղբայրների Սուրբ համբուրից անուշահամ թանկ բան չկա։ Եվ միաբան եղբայրներից հզոր ամուր պարիսպ չկա։ Ինչ քարեր էլ որ զառնվեն, մղեղի պես ծրիվ կտա։ Ժողովուրդ ջան, ինչ ենք տանելու մենք այս աշխարից, արեք դատարկվենք այս չար բեռներից, երկնքից իջած պարգև է եղբայր, ուրախանալ է եղբորը համար, եւ աստվածային ներգործություն է, եղբորը համար Աստծուն փառք տալը, այստեղ է կյանքը եւ օրհնությունը, եղբոր շնորհքով ուրախանալը։ Մի կարճ վերջին խոսքս։ Դու ուզում ես իմանալ, թե դու Աբել ես, թե Կայեն ես։ Ուզում ես իմանալ, թե որ ծառից ես սնվում։ Ես չգիտեմ, թե դու ինչ ես անում, բայց սա ջերմաչափն է։ Դու ուրախանում ես քո եղբորով։ Դու ուրախանում ես քո քույրիկով, նրա առաջանալով, նրա բարձրանալով։ Եթե եղբայրդ քեզնից ավելի շնորհք ունենա եւ վարկ գովելի, ինչ կկատարվի ներսումդ եղբայր, կնախանձես դու նրան սրտիդ մեջ։ Օ, սիրելիս, մարմինդ էլ այրելու ես տալիս, բայց եթե դու սնվում ես բարու եւ չարու գիտության ծառից, ապա այսօր ժամանակն է շտկվելու եւ դառնալու Տիրոջը։ Սա է ջերմաչափը, նայիր, եթե դու ուրախանում ես, ուրեմն դու ուտում ես կենաց ծառից։ Սա վայելք է, եղբայրներ եւ քույրեր, սա հրճվանք է, սա ապրում ես եւ դու ուրախությամբ ես ապրում քո բոլոր դժվարությունների մեջ, քո բոլոր ծանրությունների մեջ, որովհետեւ դու վայելում ես սքանչելի Քրիստոսի համը եւ հոտը տվող եղբայրների եւ քույրերի ներկայության մեջ։ Դու վայելում ես քո ներսի Քրիստոսի անուշ համն ու հոտը։ Սա վայելք է, եթե դու ուրախանում ես, ուրեմն դու սնվում ես կենաց ծառից, Քրիստոս ծառից, բայց եթե դու քո մեջ կա տխրություն, հաջողությունների նկատմամբ քո եղբոր կամ քո քույրիկի, նախանձներ, ատելություններ, հակառակություններ եւ ինչ պատճառներով փորձում ես արդարացնել, ապա զգուշացիր, որ դու սնվում ես այն մյուս ծառից, որ քեզ տանում է լայն ճանապարհով եւ կգա մի օր այդ ճանապարհը, որ քեզ թվում է արդար եւ շիտակ, կտանի քեզ մահվան։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Շնորհակալ եմ այսօրվա Տիրոջ ողորմության համար, որ ինձ խոսք շնորհեց Աստված,
Թող նրա սուրբ անունը փառավորվի Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Ալելույա, ամեն։